Պաշտպանության նախարարության 21 զինծառայող տեղափոխող կամազ մակնիշի ավտոմեքենան ժամը 1-ի սահմաններում Որոտան Խնձորեսկ ավտոճանապարհի 5-րդ կիլոմետրի հատվածում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից և գլորվել ձորը։ Զինծառայողներից 19-ը գտնվել են մեքենայի թափքում։ Պատահարի հետևանքով մահացել են ժամկետային զինծառայողներ Հայրապետ Վոլոդիայի Նաիրյանը, Հրանտ Արայի Գասպարյանը, Էդգար Արմենի Հունանյանը, Դավիթ Բենյամինի Մելքոնյանը, բոլորը 20 տարեկան։ 17 վիրավորից 11-ը տեղափոխվել են Գորիսի բժշկական կենտրոն։ Փոխտնօրենի փոխանցմամբ զինվորները տարբեր կաբինետներում անցնում են ստուգումներ։ Այս պահի դրությամբ ծանր գանգուղեղային տրավմայով հիվանդներ չունենք, ներքին արյունահոսություն որևէ մեկի մոտ չի հայտնաբերվել այս պահի դրությամբ, մեկի մոտ ուղղակի այնտեղ սրբոսկրի վնասվածքն ու կոտրվածք հավանաբար, որտեղ բժիշկը այդպես վնասվածք ասեց, դեռ ճշտում է, չենք հասցրել դեռ վերջնական իմանալ, այսինքն ողնաշարի վնասվածք է համարվում դա, և ոդախախտ կար մեկի մոտ, և կոտրվածքներ մի երկու թե երեք հոգու մոտ կոտրվածքներ կան, դեռ շարունակում են հետազոտությունները իհարկե։ Վիրավորված զինվորների մի խումբ էլ Սիսիանի զինվորական հոսպիտալ է տեղափոխվել։ Վիրաբուժական բաժնի պետի խոսքով կյանքին վտանգ սպառնացող վիրավորումներ չունեն։ Հիմնականում կան սալջարտներ և քերծվածքներ, ծանր կյանքին վտանգ սպառնացող վնասումներ չունենք, ներկա պահին գտնվում են հոսպիտալում և ստանում են իրենց բուժումը։ Պատահարի առիթով կատարվում է քննություն։ Պաշտպանության նախարարությունը ցավակցություն է հայտնել մահացած զինծառայողների ընտանիքների անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Մուշեղ Իսախանյան, Աննա Ավետիսյան, Մհեր Մանուչարյան, Լուրեր։